Ասե կոնի գասպայանի շուրջ ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը ինչպես եք պատկերացնում։ Դեռ ոչինչ չեմ պատկերացնում, անկեղծ ասած։ Ինչու՞ եք պաշտոնից պետք է հեռանա, թե մնա իր պաշտոնին։ Ես մի քիչ քաղաքականությունից հեռու եմ, ներեցեք քանդվում եմ։ Նոր նշանակում պետք է լինի, ժողովուրդն էլ հանդարտվեն ու գնան իրենց աշխատանքին, ի՞նչ կաս։ Այսինքն կողմ եք, որ Օնիկ Գասպարյանը պաշտոնից հեռանա։ Այո։ Բավշե վիժվածները պետք է բավշե հեռանան։ Եթե դավաճանա, այո։ Դավաճանները պետքա չմնան այս երկրում, պետքա բոլորը մաքրվեն այս երկրում, որ մենք նորմալ հանգիստ ապրենք։ Ես Եվրոպայում եմ ապրել, Նիկոլ Փաշինյանը եղավ մեր գլխավոր վարչապետը, ես եկա իմ Հայաստանում, որտեղ անօրինական երկրում եմ ապրել, իմ տունը ձեռքս խլել են այն ժամանակվա գրփող չրփող դատավորները, փառք եմ տալի Աստծուն, պաշտում եմ, ծնկաչ հոգ եմ գալի իր դեմը, որ փրկեց մեզի, փխրեց այս թալանչիներից, իսկ ով որ դավաճանա, այ հիմա ով որ թալանելա, դավաճանելա, գալիս են Բաղրամյան փողոցում, պիցայակերները, վեշտի վաճառվել են, այս հայ ազգին դավաճանել է, այսօր դրա համար, եթե Նիկոլը կմնա ղեկավար, վարչապետ, հայ ազգը կմնա ստեք, իսկ եթե հանկարծ վարչապետ չմնա, միանշանակ ես ունեմ երկու հասուն տղաներ, ես լքելու եմ այս երկիրը։ Դեմ ենք, որ Օնիկ Գասպարյանին գործից հանում։ Չգիտեմ, ճիշտ ասած։ Կարծում եք պաշտոնից պետք է հեռանա, թե մնա իր պաշտոնում։ Դե եթե պարտված գինշտաբի պետա, պարտված բանակի ղեկավարը, ուրեմն պիտի հեռանա։ Ինչպես կարող են պատկերացնել, եթե ինքը հրաժարական ա տվել եւ չի կարողանում ուրիշ գործողությունների դիմել։ Առաջերտին վարչապետին պետք է հեռացնեն եւ մնացածը արդեն իրենց տեղում կլինեն։ Դուք ինչ կարծիք ունեք։ Ես նույնը, այդ որ երեխեքը մահացան, այդքան արդեն ոչ մի վարչապետ իմ աչքիս առաջ չի մնում։ Ինքը հենց սկզբից իրան պիտի սպաներ այդ երեխեքի պատճառով, այդ որ գնումա գերեզման չի տենում, այդ ինչ վիճակա։ Դե ինքը որպես պրոֆեսիոնալ զինվորական իմ կարծիքով իր դիրքորոշումը հայտն էր։ Զինվորականի դիրքորոշումը միայն հայտարարությունով չպետք է երևար, սենց ասեմ։ Ինչ պետք է ասի, այսինքն։ Դե զինվորականը նախևառաջ գործողությունով է հանդես գալի, ոչ թե հայտարարությամբ։ Հայտարարությունից հետո, երբ որ ոչինչ արդեն չերևաց, սպասել էր, որ այսօրը կգա։ Գիտեք, վատագույն սցենարները մի կողմ դնենք, թե հնարավոր են ներքաղաքական ինչ-որ պայմանավորվածություններ, լավագույնի դեպքում ինքը պետք է ելնի մեր ազգային շահերից։ Գենշտաբը ի վերջո քիչ ուրիշ գործառույթներ է իրականացնում։